Ողջույն բոլորին, այսօր կպատրաստեմ գյուղական կարտոֆիլ։ Տարիներ առաջ, երբ բոլորիս տանը դեռ փայտե վառարաններ էր, հատկապես ձմռանը կարտոֆիլ այս տարբերակով հաճախ էինք պատրաստում, եւ բոլորիս մոտ արթնացնում է ջեմ եւ լավ հիշողություններ։ Մեզ պետք է կարտոֆիլ, կարտոֆիլը լավ լվացրել եմ եւ կեղևը չեմ հեռացնում, հենց այսպես կեղևով էլ կեփեմ, եփելու եմ ջեռոցով։ Տապակի մեջ յուղաթուղ տեմ փորել, կարտոֆիլը այսպես կկտրատեմ եւ կշարեմ վրան։ Վրայից կավելացնեմ աղ եւ մի փոքր կարմիր պղպեղ։ Կեփեմ ջեռոցում 35-ից 40 րոպե, այդ ընթացքում կպատրաստենք մյուս բաղադրիչները։ Այստեղ ունեմ հայկական լավաշ, մեր հայկական դորի պանիրը, իմ պատրաստած կարմիր կաղամբի թթուն, մալականի թթուն եւ իմ պատրաստած տահան ղաուրմը։ Մեր կարտոֆիլը արդեն պատրաստ է։ Այսպիսի ախորժելի տեսքում իմ էր այսօրվա ընթրիքը։ Այստեղ ավելացրեցի նաև տնական կոմպոտ, սև խաղողի կոմպոտ է ինքս եմ պատրաստել։ Այսօրվա համար այսքանը, բարի ախորժակ, կհանդիպենք նոր և հետաքրքիր բաղադրատոմսերով։